Պատերազմի ժամանակ երկու որդիներին միևնույն օրը կորցրած ամուսինները շարունակում են ապրել։ Նրանք կրկին երեխա կունենան։ Տղաների կորստից հետո տիկին Արևիկը երկար է մտածել հղիության մասին, տարիքը մի կողմ է թողել և որոշել, պետք է իրեն մամա ասող լինի։ Կայացրինք այդ որոշումը, որ պիտի պուճուր ունենանք, որովհետև իրոք շատ-շատ դժվար է, որ մի տարի քեզ ոչ մամա են ասում, ոչ պապա։ Ամուսինները դիմել են պտղաբերության կենտրոն, առաջին հղիությունն ընդհատվել է, 47 և 53-ամյա ամուսինները չեն հուսահատվել և շարունակել են պայքարել, իսկ այսօր տիկին Արևիկը իր կրծքի տակ կրում է 12 շաբաթական հրաշքին։ Ամսը 14-ին իմացանք երեխայի սարը, շատ ուրախացանք, տղա էր։ Մի ոչինչ, Աստված երկու հատ տարել էր, գույնը մի հատին հետ կտար ինձ, չենք կարա մնանք առանց երեխա։ Երկար քննարկել են երեխայի անվան ընտրության հարցը։ Տիկին Արևիկը ցանկացել է զոհված որդիներից Կարենի կամ Գևորգի անունը դնել, բայց հետո մտափոխվել։ Որոշեց ուրիշ անուն տանք երեխին, ոչ Գևորգ, ոչ Կարեն։ Գևորգին կսիրենք որպես Գևորգ, Կարենին Կարեն, Պուճուրին էլ կսիրենք իր անունով։ Երեխայի անունն արդեն որոշված է, Արենն է ծնվելու։ Ամուսինների փոքր որդին Կարենը 22 տարեկան էր, ավակ որդին Գևորգը 26, ամուսնացած էր, ուներ աղջիկ Արևիկը։ Գևորգի երազանքն է եղել տղա ունենալ ու անունն Արեն դնել։ Ասես մամ, երկրորդը որ տղա ունենամ, Արեն եմ դնելու անունը։ Հիմա Գևորգիս որոշումը մենք կկայացնենք, Պուճուրի անունը կդնենք Արեն։ Տիկին Արևիկը ցանկանում է, որ Արենը Կարենի և Գևորգի հավաքական կերպարը լինի, որ գա ու լուսավորի մոր մութ օրերը, չորացնի արցունքներն ու պաշտպանի բոլորից։ Բժիշկը տեղեկացնում է հղիության ընթացքը բարեհաջող է, տիկնոջ մոտ խնդիրներ չկան։ Դե իսկ արդեն մի քանի ամսից տիկին Արևիկը լույս աշխարհ կբերի որդուն։ Աննա Ղազարյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։